արևի ջերմացնող շողերի ու բերի հողի միախառնում, որից ծնունդ է առնում ցորենի յուրաքանչյուր հասկը։ Ալյուր Նալբանդյան պատրաստված է բացառապես բարձրորակ ցորենի հատընտիր սերմերից, առանց որևէ սննդային հավելումների։ Մենք ստանում ենք սննդարար ալյուր, որն ապացուցված է արտադրանքի յուրահատուկ համով և բուրումնավետ հոտով։ Ալյուր Նալբանդյան արտադրված է Հայաստանում։ Կենտրոնի եթերում ապրիլի 9-ի անցու դարձն է։ Ողջույն, ես Արեգ Գրիգն եմ ու ձեզ կներկայացնեմ օրվա ամենահետաքրքիր, ամենադիտված ու քննարկված թեմաները։ Կազատեք բոլորին, մի մարդ չմնա այդ սենյակում աշխատող, մի մարդ չմնա, Փաշինյանն ասել է Անանյանին։ Նորագավիթի մաքսագետում վարչապետ Նիկոլ Փաշինյանը դիտողություն է արել ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանին, տեսնելու, որ Հայաստանի դրոշը գտնվում է աշխատասենյակի հատակին։ Դրոշը ոտքերի տակ գցած աշխատում են, վարչապետը հունից դուրս է եկել։ Այդ միջոցին Դավիթ Անանյանն ասել է. Քթիցակի բացակայություն է, որին Փաշինյանը հակադարձել է, ասելով, թե ոչ թե քթիցակի բացակայություն է, այլ ընկալման բացակայություն։ Ովոր է սենյակում աշխատել այդ դրոշի պայմաններում, ոչ մեկ չաշխատի այդտեղ, ոչ մեկ, բոլորը հեռացվեն աշխատանքից։ Առավոտից թեժ և լարված իրավիճակ է եղել Արենջմոլ առևտրի կենտրոնում։ Ժամը 11-ից ՊԵԿ օպերատիվ հետախուզության վարչության ավելի քան 2 տասնյակ աշխատակիցներ ներխուժել են առևտրի կենտրոն և ստուգումներ ու քնչական գործողություններ են իրականացրել։ Նրանք փակել են տնօրենության սենյակը, տեղեկացնելով, որ տաղավարների վարձավճարների հետ կապված ահազանգ են ստացել։ Ստուգումներին զուգահեռ Արենջմոլի աշխատակիցները բողոքի ակցիա են անցկացրել, հայտնելով իրենց վրդովմունքը։ Նրանք պահանջել են հերթական անգամ անհանգստություն չպատճառել և հանգիստ թողնել իրենց։ Տոնավաճարի աշխատակիցները ցանկացել են մուտք գործել տնօրենի սենյակ, հանդիպել նրա հետ, հասկանալու համար, թե ինչ է կատարվում, սակայն նրանց ներս չեն թողել։ Մենք եկել ենք, ուզում ենք տեղեկություն իմանանք։ Արինջան, դու ես ասել։ Հիմա ես չգիտեմ, սա պատասխանումից ենք ուզել, հիմա տո իրանք իրանց հետաքնություն անեն, կպարզվի ով է ճիշտ, ով է սխալ, ես գիտեմ, որ մենք ճիշտ ենք, մենք մաքուր աշխատում ենք։ Այստեղ որևէ խախտում չկա, որևէ մարդ այստեղ ապօրինի գործունեությամբ չի զբաղվում, ու մի տեսակ տպավորություննա, նորից եմ ասում, որ նախկին բարքերը շարունակվում են։ Երբ որ ինչ-որ քաղաքական ստարածումներ են լինում, հանգարց պետական եկամուտների կոմիտեն Արեջմոլը հիշում է։ Իրանք շատ ավելի մեծ հիշելու բաներ ունեն, շատ ավելի կարևոր հարցեր կա, որոնցով թող զբաղվեն, և որսան այս երկրի իրական թալանչիներին, այստեղ որևէ մեկը թալանով զբաղված չի։ Անհարմար է մարդկանց, հիմա այս մարդիկ, որ պարապ կանգնած են այս վարչարարության հետևանքով, այսօր իրանք իրանց աշխատավարձից զրկվել են։ Ես այսօր ապրանք չեմ ծախի, խանութի աշխատողն ինձ իշտ է, որ ես տանեմ, իմ երեխում պահեմ, բացի իմ երեխեն հիվանդ քույր եմ պահում։ Պարոն Ծառուկյանի գլխավորությամբ իրանք միշտ է մեր կողքին են կանգնած եղել, հիմա նոր հեղափոխություն ա եղել, իրանք քներից հելել են, որ պտի սպեզնազը գա շուկան ստուգի ինչի հիման վրա։ Այսպիսի ստուգումները խանգարում են, բա ինչ են անում, մեր գործընթացի խանգարում են, անկախ իրենցից էլ հաճախորդն չի ուզում մտնի շուկա, չի կարելի։ Հասկացանք, ընտրել ենք, հեղափոխություն ենք արել, չի կարելի նման ձևով ժողովրդին վերաբերվել։ Առավոտ եկել են ավտոներով, հարցնում ենք ով եք, իրանք էլ չգիտեն մյուսը ով է, մյուսը ինչա, համազգեստավոր եկել են սպեսնազով, դռներն են փակում, փորձում ենք մտնենք ադմինիստրացիա, ինչ-որ մի խնդրում, ինչ-որ մի հարցի լուսման համար, չի կարելի։ 3 տարի մեզ անվճար նա տրամադրել է տաղավարները, մենք աշխատել ենք ըստ պահանջի, որ
չենք վերցրել, այո, մենք շնորհակալ ենք իրանից, հիմա էլ սա շատ մատչելի գներով է մեզ տալի։ Ես հիմնարկում եմ 4 տարի, ինչ բացվել է, աշխատում եմ մինչև առեսօր, ու էլի նույնպես, ոչ ղեկավարությունից, ոչ աշխատող, ոչ մեկից, շատ նորմալ աշխատում են, շատ նորմալ վարձատրվում ենք։ Ինչ են ուզում ժողովրդից, բոլորը աշխատող մարդիկ են, սկսած ընձանից։ Օրվա հացի փո ենք աշխատում, որ գալիս են 20 հոգով, 30 հոգով մտնեն ստե, մեր վրա էլ ազդում է դի։ Փակել ենք, սաղս եկել ենք ստե, ինչի համար ենք եկել ստե։ Հիմա այսօր զդու ենք սաղս գնալու, չէ՞։ Բավարը միսօր ինչ ենք անելու։ Այսինքն թույլ չեն տալի այսօր ինչ-որ։ Թույլ տան, թույլ չտան, եթե պետքա շաբաթը մեկ գան մտնեն այս խանութը ստուգեն, այն խանութը ստուգեն։ Ես տունը նստած իրանք եկել են իմ տաղավարը փակել են։ Իրանք պետությունը ինչ է արել իմ համար, 50 տարի պետություն են պահում։ Առ այսօր մի հատ օգնություն ինձ տվելա պետությունը։ Այսօր օգնություն ստացել եմ Ծառուկյանից։ 3 տարի ապրել ենք ան հոգ, ապրել ենք ձրի։ 3 տարի մեծ բեր ժողովուրդը թեթևացրեց իր պարտք ու պահանջը։ Այսօր ինչ են ուզում մեզնից։ Օրվա կարևոր եւ դիտարժան իրադարձություններին կրկին կանդրադառնանք հաղորդման 3-րդ հատվածում։ Մինչ այդ անցուդարձի այս հատվածում ձեզ կներկայացնեմ թերթերի անցուդարձը, թե ինչպեսի պատկեր ունի ապրիլինի մամուլը, հենց հիմա առաջարկում եմ միասին աչքի անցկացնենք թերթերի աղմկահարույց հոդվածները։ Վերջին ազատումների իրական պատճառը, բա վարչապետի աշխատակազմի ղեկավարն ինչու է շարունակում պաշտոնավարել։ Ժողովուրդ օրաթերթը գրել է. Ապրիլի 2-ի երեկոյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ աշխատանքից ազատվեցին նրա արարողակարգի պատասխանատու Ալեքսանդր Մխիթարյանը, աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ Արթուր Սարգսյանն ու կադրերի եւ անձնակազմի կառավարման վարչության պետ Մարգարիտ Ազարյանը։ Պաշտոնապես մեկնաբանվեց, որ այդ մարտիկ վարչապետի հանձնարարությունները պատշաճ չեն կատարել։ Այս կապակցությամբ ժողովուրդ օրաթերթին 3 որոշման հանրամասներ հայտնի դարձան։ Ազատման պատճառը կապված է տնտեսական մրցակցության պաշտպանության և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովների ղեկավարների նշանակման վերաբերյալ օրենսդրական փոփոխություններ ազգային ժողով ներկայացնելու և այդ նշանակումների ժամկետները խախտելու հետ։ Իսկ ահա խնդրի հիմնական պատասխանատուներից վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը, ինչպես տեսնում ենք, շարունակում է պաշտոնավարել, այնինչ նա, որպես աշխատակազմի ղեկավար, ուներ իր պատասխանատվության բաժինը։ Ժողովուրդ օրաթերթը փորձել է մեկնաբանություններ ստանալ այս կապակցությամբ, սակայն չի հաջողվել։ ԵԿՄ համագումարին հրավերներն ուղարկվել են միայն Փաշինյանի հետ համաձայնեցնելուց հետո, փաստ թերթը գրել է։ Օրեր առաջ տեղի ունեցավ ԵԿՄ արտահերթ համագումարը, ընտրվեց ԵԿՄ նախագահ եւ նոր վարչություն։ ԵԿՄ նախագահը ընտրվեց ազգային ժողովի պատգամավոր Սասուն Միքայելյանը, ով ի դեպ որոշ ժամանակ առաջ կտրականապես հերքում էր իր թեկնածության մասին տեղեկությունները։ Փաստ թերթի տեղեկություններով համագումարի մասնակիցների հրավերներն արված են եղել ընտրողական սկզբունքով, միայն վարչապետ Փաշինյանի հետ համաձայնեցնելուց հետո։ Այն ազատամարտիկներն, ովքեր ասոցացվում էին նախկին ռեժիմի հետ, մեծամասամբ չէին էլ հրավիրվել։ Փաստացի այդ կերպ անտեսվել են այդ մարդկանց, պետության առաջ մատուցած ավանդն ու ծառայությունները ելնելով բացառապես կուսակցականությունից կամ քաղաքական հայացքներից։ Ըստ որոշ ԵԿՄ-ականների, Միքայելյանն ու իր թիմակիցները ևս նախկինի պես փորձում են ԵԿՄ-ն ամեն ձևով հարմարեցնել իշխանությունների ստանդարտներին։ Երկրապահ կամավորականների միության համագումարին մասնակցելու հրավերեր ուղարկվել նաև Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ժողովուրդ թերթը գրել է. ԵԿՄ արտահերթ համագումարն ըստեյության վերամիավորման համագումար էր։ Այս տարիներին ԵԿՄ շարքերից հեռացած ազատամարտիկները, որ ստեղծել էին իրենց հասարակական կազմակերպությունները, ԵԿՄ-ի շուրջ համախմբման մասին հայտարարեցին։ Նրանք ներկայացնում են աշխարհազորային և կամավորական ջոկատներ հասարակական կազմակերպությունը՝ Արաբո հայրենասիրական, Սև Հովազ ռազմահայրենասիրական, Հայդուկ հայրենասիրական, Հայկական լեգիոն հայրենասիրական միություն, Տիգրան Մեծ հասարակական կազմակերպությունները։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի է դարձել, որ ԵԿՄ համագումարին որպես պատվիրակ մասնակցելու հրավեր ուղարկվել է նաև Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Սպարապետ Վազգեն Սարգսյանը 1993 թվականի հուլիսին ԵԿՄ հիմնադրման ժամանակ թիվ 1 անդամատոմսը հենց առաջին նախագահին էր հանձնել։ Ու ավանդույթի համաձայն պատվիրակների ցանկը կազմելիս նաև Տեր-Պետրոսյանի անունն է ընդգրկվում, նրան հրավեր ուղարկվում։ Լևոն Տեր-Պետրոսյանը, սակայն, այդպես էլ հարկ չէր համարել ներկայգտնվել այդ համագումարին։ Ով կղեկավարի քաղաքացիական պայմանագիրը Սասուն Միքայելյանի հրաժարականի դեպքում, իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առաջիկայում կադրային ու կանոնադրական փոփոխություններ են սպասվում։ ԿՊ վարչության անդամներից ազգային ժողովի պատգամավորներ Վահագն Հովակիմյանը գլխավորում է կանոնադրության, ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը ծրագրի նոր տարբերակների նախագծերի մշակմամբ զբաղվող աշխատանքային խումբը։
Բացի այդ, ԵԿՄ վարչության նախագահ ընտրվելուց հետո Սասուն Միքայելյանը հայտարարել է մայիսին քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահի պաշտոնից հրաժարվելու մտադրության մասին, որպեսզի ԵԿՄ-ն չկուսակցականացվի։ Ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում Վահագն Հովակիմյանը տեղեկացրել է, որ Միքայելյանի հրաժարականի դեպքում փոխնախագահ Սուրեն Պապիկյանը կղեկավարի կուսակցությունը, մինչև իրենք նոր համագումար հրավիրեն, նոր վարչության կազմ ու վարչության նախագահ ընտրեն։ Այսինքն մենք այդտեղ պարտադրված չենք արագ վարչության նախագահի ընտրություններ կազմակերպել, որովհետև կա վարչության նախագահի տեղակալ, որը որ վարչության նախագահի բացակայության ժամանակ պարտականությունները կատարում է։ ԿՊ համագումարը հնարավոր է անցկացվի ամռանը, թեև կոնկրետ օրը դեռ որոշված չէ։ Մի գողացիր, մամուլում այսօր մի ուշագրավ տեղեկատվություն է տարածվել. Պետեկամուտների կոմիտեի նախագահը մոռացել է աստվածաշնչյան պատվիրանը։ Կառավարության առընթեր պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանը վերջերս շատ ամպագորգոր ու բոցաշունչ մի հայտարարություն էր արել, թե մենք պետք է հարկայնորեն գրքին վերաբերվենք ինչպես ավետարանին, Պոլիտիկ AM-ը գրել է։ Իհարկե շատ լավ է, որ հարկային ոլորտի պատասխանատուն այդչափ կարևորում է հարկային օրենսգիրքը, սակայն այն ավետարանի հետ համեմատելուց առաջ լավ կաներ վերհիշեր աստվածաշնչյան մյուս պատվիրանները եւս եւ փորձեր առաջնորդվել դրանցով, ասենք օրինակ հենց աստվածաշնչյան մի գողացիր պատվիրանով։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ օթուն կախված լուրերի համաձայն նույն Դավիթ Անանյանը իր շատ մտերիմ ընկերոջ Գրիգոր Գալստյանի հետ համատեղ տարիներ առաջ մի աուդիտորական ընկերություն էր ստեղծել ու զբաղվում էր հիմնականում խոշոր ու մեծ ընկերությունների աուդիտով, որոնցից մեկն էլ բոլորին քաչ հայտնի Նաիրիտ գործարաններ։ Թե ինչ եղավ Նաիրիտի տիճակատագիրը, բոլորին էլ քաչ հայտնի է, սակայն հետաքրքիրն այստեղ ուրիշ հանգամանքն է։ Պարզվում է, որ հերթական խոշոր ընկերությունում աուդիտ իրականացնելուց եւ իրենց սև գործն արելուց հետո Դավիթ Անանյանն ու իր գործընկերը որպես կանոն փակել են իրենց աուդիտորական ընկերությունն ու ուշադրություն ստեղծել նորը։ Եվ այդպես շարունակ։ Գրեթե յուրաքանչյուր խոշոր ընկերությունում անցկացրած աուդիտից հետո փակվելու հետագայում բացվել է նոր աուդիտորական ընկերություն։ Կարծում եմ, ոլորտից քիչ թե շատ հասկացող մարդկանց համար շատ երևակայություն պետք չէ հասկանալու համար, թե իրականում ինչ գործունեություն են ծավալել Անանյանն ու իր ընկերը։ Սակայն սա էլ դեռ ամենը չէ։ Հերթական ընկերության հիմնումից ու փակումից հետո Անանյանի ընկեր Գրիգոր Գալստյանը մեկնում է Եվրոպա, սակայն ընկերոջ պետնախագահ նշանակումից հետո հապշտապ ամուսնալուծվում է եւ վերադառնում Հայաստան։ Դավիթ Անանյանի թեթև ձեռքով Գալստյանը նշանակվում է ոչ ավել ոչ պակաս պետ ներքին անվտանգության վարչության բաժնի պետի պաշտոնում։ 2018-ի դեկտեմբերին պետական պաշտոնի համար անցկացվող քննությանը 100-ից հնարավոր անցողիկ 80-ից միայն 60 միավոր է հավաքում, այսինքն չի բավարարում անգամ անցողիկ նվազագույն շեմը, սակայն մինչ օրս շարունակում է զբաղեցնել բաժնի պետի պաշտոնը։ Կարծում եմ, մեկնաբանություններն ավելորդ են։ Ի դեպ, հետաքրքիր զուգադիպությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդգծված կոշտ գործելավոճով է հանդես եկել ՊԵԿ նորագավիթի Մաքսակետ կատարած այցի շրջանակներում։ Դավիթ Անանյանի ուղեկցությամբ կատարած այցի շրջանակներում վարչապետը բազմաթիվ նկատողություններ է արել ՊԵԿ աշխատակիցներին, նրանցից ոմանց ազատել աշխատանքից, կոշտ քննադատության ենթարկել ՊԵԿ աշխատակիցներին։ Միգուցե վարչապետի այս վերաբերմունքը բացատրվում է այն հանգամանքով, որ նա արդեն իսկ տեղյակ է, թե ինչ սկզբունքով են աշխատանքի ընդունվում ՊԵԿ աշխատակիցները, մասնավորապես Դավիթ Անանյանի թեթև ձեռքով ու ծանոթ բարեկամ սկզբունքով։ Արդյոք սա վերջին նախազգուշացումն էր Դավիթ Անանյանին, քանի որ նրա հավանական պաշտոնակության մասին խոսակցությունները տևական ժամանակ շարունակում են մնալ մամուլի ուշադրության կենտրոնում։ Ի դեպ, վերջնականապես կողմնորոշվելու համար վարչապետը կարող է հանձնարարել, որպեսի պատկան մարմիններն ուսումնասիրեն 2018-ի դեկտեմբերին Գրիգոր Գալստյանի պետական պաշտոնի անցնելու համար հանձնած քննության արդյունքները։ Կարծում ենք, պատկերը առավել քան ակնհայտ կլինի։ Վարչապետի հրահանգները չեն կատարում։ Ինչու է հետաձգվել ԵՊՀ խորհրդի նիստը։ Ժամանակի տեղեկություններով ապրիլի 15-ին նշանակված ԵՊՀ հոգաբարձուների խորհրդի նիստն անորոշ ժամանակով հետաձգվել է։ Այդ նիստում պետք է կատարվեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի քաղաքական որոշումը, այն է զբաղեցրած պաշտոնից ազատել ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանին, սակայն իշխանություններին այդպես էլ չի հաջողվում հոգաբարձուների խորհրդում մեծ ամուսնություն ստանալ, որովհետև անգամ կառավարության կողմից նշանակված խորհրդի անդամները հրաժարվում են կատարել ժողովրդի կողմից ընտրված վարչապետի հրապարակային հրահանգները, մասնավորապես Սինոպսիս և MTS Armenia ընկերությունների տնօրեններ Հովիկ Մուսայելյանը և Ռալֆ Յիրիկյանը, թեև մասնակցում են հոգաբարձուների խորհրդի նիստերին, սակայն բոյկոտում են քվեարկությունը, դրանով դժվարին կացության մեջ դնելով կառավարությանը։ Ինչու ազգային ժողովի նախագահը չի տեղափոխվում կառավարական ամառանոց։ Հրապարակ թերթը գրել է Արարատ Միրզոյանը, ամենայն հավանականությամբ մինչև ամառ կտեղափոխվի կառավարական ամառանոց։ Այս մասին թերթի լրագրողին ասել է նրա խորհրդական Վահան Կոստանյանը։ Թե ինչու է ձգձգվում ազգային ժողովի նախագահի տեղափոխությունը, հատկապես որ ամիսներ առաջ նա տեղեկացրել է իր անվտանգության հետ կապված խնդիրների մասին ու դրանով բացատրել կառավարական ամառանոց տեղափոխվելու հեռանկարը, Կոստանյանը չի պատասխանել։ Հարցին ռեմոնտի գործընթացն է երկարտևում, խորհրդականն ասել է, թե չունի հարցի պատասխանը։ Որոշ տեղեկություն
հաջողություններով Միրզոյանի ընտանիքը կբնակվի սահմանադրական դատարանի նախկին նախագահ, այժմ բարձրագույն դատական խորհրդի ղեկավար Գագիկ Հարությունյանի ապրած տանը։ Ամառանոցում այս պահին միայն Փաշինյանի եւ Վանեցյանի ընտանիքներն են ապրում։ Հոհիդա երազանքների կառավարությունը վարչապետն էլ Արծվիկ Մինասյանն է։ Հայաստանյան ներքաղաքական դաշտում խորը չերևացող աշխուժություն է տիրում ակտիվացել է ոչ միայն ՀՀԿ-ն, վերաձևակերպում են նաև մնացյալ կուսակցությունները, մասնավորապես Հոհիդան, որը երազում է կրկին ստանձնել կառավարման լծակներ եւ ստվերային կառավարությունը ձևավորում իդեմս ստեղծված 12 հանձնախմբերի։ Հանձնախմբերի ղեկավարողներն էլ կդառնան ապագա ստվերային կառավարության ներկայացուցիչները։ Այսպես արտաքին հանձնաժողովը ղեկավարում է Կիրո Մանոյանը, անվտանգությանը Լևոն Մկրտչյանը, սոցիալականը Արսեն Համբարձումյանը, մշակույթը Լիլիթ Գալստյանը, գյուղատնտեսությանը Արթուր Խաչատրյանը, իսկ ով է լինելու ձեր վարչապետը հարց է ուղղվել հրապարակի Հոհիդա աղբյուրին, ըստ ամենայնի հանձնախմբերի համակարգող Արծվիկ Մինասյանը, կհամագործակցեք ՀՀԿ-ի հետ, ազգային օրակարգի մասով որևէ խնդիր չունենք իրենց հետ, իսկ Քոչարյանի հետ նույնը, փողոցային պայքարի դուրս կգաք ի անհրաժեշտության անշուշտ։ Շառնակում ենք թողարկումը։ ՀՀԿ-ին ասում է գեյ ակտիվիստ չէին հավատում։ Փաշինյանը խոսել է տրանսգենդերի ելույթի մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է ազգային ժողովում տրանսգենդերի աղմուկահարույց խոսքին։ Վարչապետը նաև հավելել է, ինչքան հասկացա, հանրապետական կուսակցության ինչ որ ներկայացուցիչներ այդ թեման ակտիվ քննարկում են եւ իշխանության առաջ հարց են դնում, թե ես ինչ է կատարվում եւ այլն։ Ձեզ ես ուզում եմ ձեզ մի բան ասեմ, հա։ Ձեր վերաբերմունքի դեպքում։ Եկեք այդ ես ինչքան հասկացա, հանրապետական կուսակցության ինչ որ ներկայացուցիչներ հիմա դենց շատ ակտիվ այդ թեման քննարկում են եւ իշխանության առաջ հարց են դնում, թե ես ինչ ա կատարվում եւ այլն։ Ես ուզում եմ ձեզ ասել հետեւյալը։ 2015 թվականին ուշադրություն դարձրեք։ 2015 թվականին Հայաստանի իշխանությունը, պահպանողական իշխանությունը, ընտանեկան արժեքների եւ ավանդական արժեքների պահապան իշխանությունը, ինչպես իրանք են իրենց անվանում, ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացի Վաղարշակ, հա, Վաղարշակ Մարտիրոսյանի անձնագիրը վերցրելա եւ նրան տվելա Հայաստանի քաղաքացի Լիլիթ Մարտիրոսյանի անձնագիր։ Ընդ որում Լիլիթ Մարտիրոսյանին անձնագիրը տվել գրելա Լիլիթ Մարտիրոսյան Սերը արական, անձնագրի մեջ սերի մասին էլ նշում կա, չէ՞։ Հիմա հանրապետականների շարքում այդ ընդունված բանա, որ արական սերի ներկայացուցիչների անունը Լիլիթ է։ Այդ ինչ հարցեր են դրում։ Այն պահին, երբ որ այդ հանրապետական իշխանությունը այդ մարդուն տվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր Լիլիթ Մարտիրոսյան, սերը արական, նրան ընդգրկելա ընտրական ցուցակների մեջ, ուրեմն նրան օշտելա Հայաստանի Հանրապետության քաղաքացու բոլոր իրավունքներով եւ պարտականություններով, բոլոր առանց բացառության։ Եվ այսօր հանրապետականները, ես որ իրանց ասում եի դուք գեյ ակտիվիստ եք, իրանք չեն հավատում։ Իրանք իրոք այդպես, իրանք այդ կարգավիճակի չեն կարող խուսափել, եւ սա եւս մեկ ապացույց է։ Էտում են եկել ինչի մեջ մեղադրում։ Ում են եկել ինչի մեջ մեղադրում։ Այդ ամենն արվում է հասարակությանը մոլորության մեջ գցելու համար եւ ամեն ինչ ասվում է, որ դատարաններում հասնեն նրան, որ Քոչարյանը մնա կալանքի տակ։ Այս մասին այսօր ապրիլի 9-ին Վերաքնիչ քրեական դատարանում լրագրողների զրույցում հայտարարել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանը, պատասխանելով ՀԿՑ-պետ Սասուն Խաչատրյանի օրեր առաջ առած այն հայտարարությանը, որ Քոչարյանի կողմից գործի քննությանը խոչընդոտելու վտանգն առկա է, կարդում ենք Newsam-ում։ Իրականում իրենցից ոչ ոք չի համարում իր մեջ, որ պարոն Քոչարյանը կարող մնալով ազատության մեջ թաքնվել քննությունից կամ խոչընդոտել քննությանը։ Ահա այսպիսին էր ապրիլի 9-ի անցուդարձը։ Դիտեք մեզ ամենօր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ձեզ մաղթում եմ խաղաղ եւ անվրդով գիշեր։ Ես Արեգ Գրիգն եմ։